Արդեն 20 տարի է Եվա Մկրտչյանը ժպտալու տրամադրություն չուներ, պատճառը մշտական գլխացավն էր։ Հիմա ասում է Բժիշկ Շատախյանն իմ ժպիտը հետ բերեց։ Անտանելի, միջև անգամ անկողնային պարկել, միջև անգամ տրամադրության անկում, բացարձակ չես ցանկանում, չես ուզում խոսել, լսել, շփվել։ Հիմա ամեն ինչ անցյալում է Եվան այն 30 երջանիկներից է, ովքեր վերջին ամիսներին միգրենի վիրահատության են ենթարկվել Էրեբունի բժշկական կենտրոնում։ Այս միջամտությունն աշխարհում ընդունված պրակտիկա է արդեն 20 տարի։ Հայաստան նոր է հասել վիրահատող միակ բժիշկն էլ Մեսրոպ Շատախյանն է։ Գնացել եմ Բերլին այս գործի հիմնադիրներից մեկի մոտ, Կլաուս Մյուլբուրգեր, և իր մոտ եմ ես վերապատրաստվել այս հարցի շուրջ։ Միգրենը շատ տարածված պաթոլոգիա է ողջ աշխարհում, նաև Հայաստանում։ Բնակչության մոտավորապես 15-16% տարապում է այդ գլխացավերից, որոնցից 2% պահանջում են վիրաբուժական միջամտություն։ Իմ մոտ ուշագնացություններ են լինում, մեկ ամսում 12-13 ուշագնացություն, գրեթե օր չէր լինում, որ ես գլխացավ չունենայի։ Անահիտի մոտ միգրենը գլուխ է բարձրացրել դեռ 14 տարեկանում, 2 տարի փորձել են հիվանդության դեմ նառնել, սակայն անհաջող։ Միայն 6 ամիս առաջ են նոր մեթոդի մասին իմացել, այս տարվա հունվարին է վիրահատվել, մեկ ամսից կազդուրվել է և ակտիվ կյանքի վերադարձել։ Պրոֆեսիոնալ պարով է զբաղվում, պարապմունքներն էլ է վերսկսել։ Ցավերի պատճառով անգամ չէի պարում, ինձ թույլ չէր տալիս այդ ցավերը պարել, ես հավասարակշռություն սայ կորցնում, իսկ հիմա վիրահատությունից հետո ամեն ինչ արդեն կարքին է։ Բժիշկ Շատախյանը հույս ունի տարեկան 500-ից 800 հիվանդի կկարողանան այս երջանկությունը պարգևել։ Աշխարհում միակ շանսն է այս ծանր կոնտինգենտի, հույսն է այս բուժմանը, վերջնական ինչ-որ չափով արմատավորեն լուծել այս խնդիրը։ Վիրահատությունը բժշկի խոսքով բարդ չէ, ստանդարտ միջամտությունն է, պարանոցի աչքերի շրջանում փոքր կոսմետիկ կտրվածքներով։ Շատ ավելի բարդ է ախտորոշման փուլը։ Ճիշտ ախտորոշելը դա բավականին դժվար է, հասկանալը որ կետերից են, որ կետերն են հիվանդին ցավացնում և ցավազրկել այդ կետերը։ Դա է հիմնական նախադրյալը վիրահատության հաջող ընթացքի։ Մինչև վիրահատությունը շատ վատ վիճակ էր, հիմա ակտիվ շատ լավ առողջ, բնականոն կյանքի անցել իր աշխատանքին։ Վաղինակ Ներսիսյանը վաղուց կնոջն այսքան լավ վիճակում չէր տեսել, նրան լավ է հասկանում միգրենն, իրեն էլ է տանջում արդեն 25 տարի։ Շուտով ինքն էլ է վիրահատվելու կնոջ փորձառությունն ու ժպիտը վարակիչ են, ինքն էլ է ուզում ասել, որ ցավերի մասին մոռացել է և կյանքը փոխվել է։ Այցելելով բազմաթիվ բժիշկների, բազմաթիվ, չգիտեմ, հիվանդանոցներ, ու արդյունք չես տեսնում, ու մեկ էլ մի անգամից այսպիսի շրջադարձ, ես չեմ պատկերացնում, փոխվել է կարելի ասել 100%-ում։ Անիրապյան, Ավետիստավյան, Երկիրն այսօր։